1966-57 տարի անց Ֆրունզե Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմը վերադառնում է Կաննի կինոփառատոն, այս անգամ արդեն ներկայացվելով եվրոպական ամենաներփաճաշակ փառատոնի հեղինակավոր դասականներ բաժնում։ Իր արժանի տեղը գրավելով կինոհսկաների եւ մեծ նորարարների՝ Գոդարի, Ռեի, Հիչկոքի շարքում։ Կաննի 76-րդ կինոփառատոնի այս բաժնում կներկայացվի «Բարև ես եմ»-ի ամբողջական 2 ժամ 15 րոպե տևողությամբ եւ լիովին վերականգնված տարբերակը։ Վերստին վկայելով, որ ստեղծումից գրեթե 6 տասնամյակ անց այս ֆիլմը չի կորցրել իր ինտելեկտուալ հմայքը, հայ կինոյի 100-ամյակի հոբելյանական տարում նախաձեռնության հեղինակներն այս սիրողությունը իրապես մեծ նվաճում են համարում։ Դասականներ, արդեն անունը հուշում է, ինչ ֆիլմեր են այնտեղ ներկայացվում, եւ այո, Ֆրունզե Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմը դասականների շարքում է, եւ ինքը պետք է այդտեղ լիներ եւ գնահատված լիներ Կաննի փառատոնով եւ կողմից, եւ սա եղավ, սա մի հատ հաղթանակ է մեր բոլորի համար, եւ սա նոր մուտք է հայկական կինոյի։ Այս նախագիծը տևական եւ տքնաջան աշխատանքի արդյունք է։ Գաղափարը եւ նախապատրաստական աշխատանքները սկսվել էին դեռ 1 տարի առաջ, եւ արդեն 2023-ին Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ իրականացվել է ֆիլմի թվանշային վերականգնումը, ներգրավելով նաեւ լատվիական «Լոկոմոտիվ Կլասիկ» ստուդիային։ Բավականին պրոֆեսիոնալ թիմ է, եւ այդ պայից սկսեցինք բանակցությունները, եւ պատկերացրեք, հաջորդ մեր հանդիպումը եղավ արդեն Բեռլինի կինոշուկայում, ավելի ամրապնդեցինք մեր այդ աշխատանքային գրաֆիկը, եւ թվայնացման աշխատանքները արվեցին Գոսֆիլմաֆոնդում, որովհետեւ ֆիլմը պահվում է Ռուսաստանում նեգատիվ ժապավենը, որից հետո արդեն մենք որոշ մասը թվայնացեցինք հանրային հեռուստաընկերությունը, հայկական արդեն այդ մագնիտնի ժապավենները, եւ այսպես գնաց աշխատանքը։ Սա ընդամենը սկիզբն է, փաստում է ազգային կինոկենտրոնի տնորենը։ Սկիզբը երկարատև եւ հսկայածավալ մի աշխատանքի, որը պետք է իրականացվի ի շահ ազգային կինոժառանգության փրկության։ 100-ամյակը դարձավ սկիզբ մի մեծ աշխատանքի, որ մենք պետք է անենք։ Եվ ասեմ, այստեղ ես բազմիցս խոսել եմ, բայց շատ կարևորում եմ եւ հույս ունեմ, որ շատ շուտով, այո, մենք ունենանք այդ ինստիտուտ լաբորատորիան, որի մասին միշտ խոսվում է մեր կողմից, իր կարևորությունը մեկ անգամ եւս անհրաժեշտությունը կա մեզ համար, այդ ինստիտուտ լաբորատորիան, այս օթի ջրի պես անհրաժեշտ է։ Հդորին կանչեց վայնկամա։ Կաննի դասականներ ծրագրին մասնակցությունից բացի, այս տարի խիստ հագեցած է լինելու փառատոնի կինոշուկայում ազգային կինոկենտրոնի աշխատանքը, որին մասնակցում են մեծ եւ ներկայանալի տաղավարով։ Հայ կինոյի քարոշչության աշխատանքին զուգահեռ նաեւ վարձակալել են կինոշուկայի դահլիճներից 2-ը, որոնցից մեկում կցուցադրվի «Ավրորայի լուսաբացը», իսկ երկրորդում հատվածաբար կներկայացվեն պետական ֆինանսավորում ստացած 6 հայկական ֆիլմեր։ Իսկ հայ կինոյի գլուխգործոցների վերականգնման եւ նրանց երկրորդ կյանք հաղորդելու նախաձեռնությունը կշարունակվի արդեն եվրոպական ակարգի մյուս Վենետիկի եւ Բեռլինի կինոփառատոներում։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։